Չեմ կարողանում առանց մեր Ղարաբաղը մնալ։ Ստեփանակերտից դուրս եկան 2023-ի սեպտեմբերի 25-ին, հետևում թողնելով անասելի ցավ, կսկիծ ու անսահման անորոշություն։ Ոչինչ չհասցրին վերցնել, հեռացան հարկադրաբար, բայց արժանապատվորեն։ Ճիշտ ասած, ասում եմ, երևի 20 թվի պես մի երկու օրով, որտեղ ռուսի զորքերն տեղեր չէի պատկերացնում, որ վերջնական է։ Իրենք էլ ասում են, ոչ չվերցնեք, չեն թողնում հասկացնեք, անգամ շորերս էլ չվերցրի։ Մեր հակի շորերը դուրս եկել, որ մի ավտոն կարողանայինք թեկուզ բեզի լինել, լցնեինք բերենք, էլի մի քանի վեշ կբերելի շորա, մորա, ասաղ երեխաների։ Թշնամուն մնաց իրենց տասնամյակների աշխատածն ու վաստակը, մեքենա, տուն, ապրուստ եւ իհարկե պատերից ներս մնացած անջնջելի, ոչնչով չփոխարինվող տաքությունն ու հուշերը։ Քարից էլ հաց էին քամում, արարում։ Գիտեք ինչքան եմ չարչարվել, կուբիկը շալակիր տար, ես իմ քերփիճու շալակիր տա, ինչ տանջանքով տուն շինել, բա իհարկե որանում ես սրտիցը դուրս չգալիս։ Շատ է կարոտում Արզիկ տատը իր գունեղ Արցախ աշխարհը, հայրենի հողն ու ծննդավայրը, բայց Հայաստանից ոտքը մի սանտիմետր անգամ չի շարժի։ Սա է իր երկիրը, չափերով փոքր, բայց այնքան հարազատ։ Այստեղ է իր արմատը, հավատը ու առաքելությունը։ Թորներին պիտի հայրենաճանաչ ու հայրենատեր մեծացնի, որ վերադարձ լինի Արցախ։ Ես պատկերացնում եմ, որ հայրենասեր լինեն, գիտես, օրինակ որ ասում են, որ թողնում են գնում, ես դրանց համարում եմ հայրենիքի դավաճան։ Փոխարեն միահամուր դառնաք, միանաք, ձեր հայրենիքը պաշտպանեք, փախնում եք, մեկը Ֆրանսիա, մեկը Ամերիկա, այ մարդ ինչի համար։ Ես ուզում եմ իմ երեխեքս հայրենասեր լինեն, հայրենասեր։ Լսում ես 67-ամյա Արզիկ տատին ու ակամայից մտքումդ մի հարց է պտտվում, որտեղից այս կնոջ մեջ այսքան տոկունություն, կամք եւ ուժ։ Առողջական խնդիրներն անգամ չեն կոտրել նրա լավատեսությունը, չեն չարացրել։ Մեծ մայրն այսօր քայլել, ոտքի վրա մնալ գրեթե չի կարողանում։ Հենակներով է տեղաշարժվում կյանքի դժվարին տարիներին կատարած ֆիզիկական ծանր աշխատանքի պատճառով։ Վիրահատվել էլ չի կարողանում, ասում է, մեծ գումարների հետ է կապված։ 3 հատ շատ մեծ այգի եմ մշակում, ես իմ լոբի պամդ, ինչ ասես, պատկերացրեք 5-70 կիլովանոց մեշոկով պճղած, պատրաստ լոբի էի վերցնում։ Ես 20 քանի տարի ես վիճակումն եմ, չեմ կարողանում արդեն անել, չկարողացա։ Ոտքերը ինչ խնդիր է բացել։ Ես կրտիկների մաշածա չկա։ Հետո էս մասերն է, հետո տազասա գրիժա, ողնաշարից դիսկերն է իրարից հեռացած։ Եվ սա իսրայելյանների միակ խնդիրը չէ։ 7 հոգանոց ընտանիքը վարձով է բնակվում Հրազդանի այս փոքրիկ բնակարանում, ամիսը շուրջ 130,000 դրամ վճարելով։ Արզիկ տատն այստեղ իր որդու, հարսի ու 4 թոռների հետ է ապրում։ 3 հարուզավակ ունեն ու 1 աղջիկ։ Ընտանիքի հայրը Մասիսը մեր նկարահանման ընթացքում աշխատանքի էր, չկարողացանք հանդիպել։ Ասում են ամեն ինչ անում է, որ կարողանա հոգալ ընտանիքի կարիքները, բայց ստացած 70,000 դրամ աշխատավարձը խնդիրները չի լուծում։ Նույնիսկ տան վարձը վճարել չեն կարողանում։ Իրենք երոջ հետ տենց բան որ աշխատում էլի, նես չի որ ասեմ ամեն ամիս տենց սահմանափակած գումար կա։ Մի օր լինում է, մի օր չի լինում։ Մոտավոր միջինում ինչքան եկամուտ եք ստանում։ Դե նպաստա թոշակա, մեկ էլ ամուսնուս աշխատավարձնա, բավչետը այս աջակցություններով ենք էլի, վարձա, կոմունալա, ուտելա, դրա մեջ հիմա որ կտրեն չգիտեմ ոնց կլինի։ Բազում դժվարությունների տակ կքած իսրայելյանները այդուհանդերձ լավատես են, արցախցու տոկուն կամքով վստահ, որ կհաղթահարեն դժվար օրերը։ Ընտանիքի ամենացավոտ խնդիրը 9-ամյա աղջկա առողջությունն է, երեխան լուրջ խնդիր ունի, հիդրոցեֆալիա դեցեպե, չի խոսում, չի քայլում։ Ճիշտն ասած իրան ներվին կպել են վիրահատելուց, դրա համար շունտավորված է ինքը։ Մեջ շունտավորված ամեն տարի տանում եմ մի հատ ստուգման Երևան, Ձելեթելի մանկական հիվանդանոց։ Իսկ վերականգնողական եմ տանում ստեղի երեխաների աջակցման կենտրոն։ Տանում եմ բերում շաբաթը 2 անգամ։ Բայց դե եսի չգիտեմ։ Գլուխը շունտա դրած այդ բերած միջով աղիքնեն էլի, որ այդ ջուրը դրա միջով գնա աղիքնեն, հա։ Ինչ են ասել բժիշկները, որ չի վիճակը։ Չես իմանում, չէ, ինձ թվում է։ Ծանր զորով իջեցնում եմ, ավտոյում դնում, տանում բերում, ահա որա, բայց դե հույսը մեծ է, էլի, տենանք, Աստված մեծ է, մի լույս կբացվի։ Բայց իմ հարց չկար աշխատի, ոնց աշխատի։ Այն երեխան է վիճակում, ես ես վիճակում եմ, մեկը փոքր, ես չենք կարողանա, դրա համար ինքը չի կարող աշխատել։
Հրազդանի այս վարձու բնակարանում ինչ-որ իրեր կան, բայց երեխաները քնելու տեղ չունեն, մահճակալ չկա։ Կարավատներ չկա, երեխաներից գետնին են քնում, Նատալիկի կարավատը փոքր է, այդի Ծաղկաձորի պանսիոնատում ենք մնում, դեղի դեր հայրներ տվել, օգտագործած, այն վաղ փոքր էր երեխեն, հիմա բոյա տվել, իրան չի համապատասխանում։ Այս գորշ իրականությունը Արզիկ տատը գրքերով է գունավորում, կարդալ շատ է սիրում, ասում է իր տանն էլ մեծ ու շքեղ գրադարան է ունեցել։ Անկեղծանում է, հիմա էլ եթե լավ ու որակյալ գրքեր ունենար, էլի կհավաքեր, գրադարան կստեղծեր ու դարձյալ կարդալով օրը կլցներ։ Հովհաննես Թումանյանի Թմկաբերդարումի նախագանքը պաշտում եմ։ Մարդ պետք է լավ բան անի, որ ասեն ողորմի նրան ինչ լավ մարդ էր, ոչ թե մամ ասեն քախելով կիներ, ասում էր ինչքան էլ ջղայնացած լինես։ Մեր խոսքով մի զանվես մի փարդա պահիր, ասում է ինչքան էլ վիրավոր են դու երբեք իրան չնմանվես, մամայիս խոսքերը ես երբեք չեմ մոռանա։ Արդար ու ազնիվ են ապրել իսրայելյանները, հիմա էլ փորձում են հենց այդպես իրենց կյանքը կառուցել։ Թեև այսօր մի քիչ նեղն են, բայց նրանցից եւ ոչ մեկի մեջ չարության նշույլ անգամ չկա։ Շատ բան են կորցրել, շատ ցավ տեսել, բայց մերժում են ճնշում հուսահատությանը։ Զինվում են համբերությամբ ու ուժ են տալիս միմյանց ամուր առաջ շարժվելու։ Արցախցու վճռական կողը միշտ ձիգ է ու հուշկու ուժով է առաջ մղում։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։